Բարև ձեզ, Factor TV-ի տաղավարում հյուրընկալել ենք իրավապաշտպան լրագրողներ հանուն մարդու իրավունքների կազմակերպության ղեկավար Ժալմա Ալեքսանյանին, բարև ձեզ, Տիկին Ալեքսանյան, ռուսական լրատվամիջոցներին հարցազրույց է տվել Ռոբերտ Քոչարյանը եւ նրա մտքերից հետեւյալով սկսենք մեր զրույցը, որ մարտի 1-ի դեպքը մանկական խաղեր է այն ամենի դիմաց, ինչ հիմա է կատարվում, ուղիղ մեջ բերեմ, ռազմական դրության ռեժիմը պահպանելու ողջ իմաստը այն է, որպեսզի իշխանության անվստահություն չհայտնեն։ Արդյոք այդպես է, Տիկին Ալեքսանյան։ Ես չեմ համաձայնվում այդ մտքի հետ։ Ես տեսնելով այս ընդդիմության, այսպես կոչված հանրահավաքները, հռետորաբանությունը, ասելիքը շատ վտանգավոր, տագնապալի, այսպես ասած, տեքստերով, ձայնով, եթե նույնիսկ բռնություն չի ասվում, ապա ձայնը հենց բռնություն է հնչեցնում եւ անընդհատ զգացում է առաջացնում, զգացողություն, որ անկանխատեսելի ինչ-որ մի բան կարող է տեղի ունենալ։ Ես չգիտեմ գալիս է այդ զգացողությունը։ Եթե դու լսում ես, ասենք այդ հանրահավաքները, այդ կոչերը, այդ կեղծիքը, սուտը, օրինակ, որ ամեն ինչ կա, ուրեմն մարտի 1-ից սկսած, հոկտեմբերի 27, չգիտեմ, ասենք դա Նիկոլ Փաշինյանի վրա է դրվում։ Ասենք մենք ապրել ենք այդ ժամանակները, աշխատել ենք եւ ամեն ինչ գիտենք, ում համար է դա ասվում, իրենք իրենց են ուզում հավատացնել երևի։ Հոկտեմբերի 27-ը տեղի ունեցել Ռոբերտ Քոչարյանի նախագահության օրոք եւ ուրեմն առնվազն պատասխանատվություն ունի հոկտեմբերի 27-ի համար եւ շատերը ասում էին, որ դա դրսի ուժերն են եւ այլն, բայց մարդը եթե պատասխանատվության զգացում ունի, ուրեմն պիտի հրաժարական տար, դա ամենակիչը, որ պիտի հրաժարական տար եւ ոչ թե նրա կողմնակիցները, համակիրները, չգիտեմ, այսօր դուրս կան այդ հոկտեմբերի 27-ը բարթեն, ասենք, Նիկոլ Փաշինյանի վրա։ Նիկոլ Փաշինյանի վրա այնքան բան կա, որ ասենք կարող չկա նրա վրա ինչ-որ բան բարթել։ Եվ ուզում եմ ասել, որ այդ հանրահավաքների հռետորաբանությունը դա ուղղակի ես չեմ լսում այլևս, առաջ մի քանի բան լսել եմ, ասենց ինչ-որ հատվածաբար, բայց ես տեսնում եմ, թե ինչ ներքին ատելություն, թշնամանք, այսպես հորդում է ուղղակի, ձայնի երանգները, այդ սպառնալի տոները, այդ Հիմա տեսեք, մենք կգանք այդ հանրահավաքի մի դրվագի, երբ օրինակ սպանության բեմադրություն էր, բայց մինչ այդ ասացեք, խնդրեմ, այսօր ինչ է տեղի ունենում Հայաստանում, որ Ռոբերտ Քոչարյանը այն համեմատում է մարտի 1-ի հետ, ավելին նշում է, որ դրա համեմատ այսօրվա տեղի ունեցողը մանկական խաղեր են, հա։ Գիտեք, ուղղակի այս մարդը ինձ թվում է չի վերահսկում իր խոսքը նաև, այսինքն սա բնականաբար գալիս է, հա, իրեն այսպես խոսքը գալիս է եւ ինքը ինձ թվում է չի կարողանում վերահսկի իր խոսքը։ Մարտի 1-ին 10 մարդ է գնդակահարվել։ Ես չեմ լսել, որ Ռոբերտ Քոչարյանը երբևիցե ցավակցել է այդ զոհերի համար, երբևիցե ես չեմ լսել, որքան հիշում եմ, ոստիկանի, հա, Համլետ Թադևոսյանի դեպքում ինչ որ տեքստեր ասել է, բայց ինչ է նշանակում մանկական խաղեր, այսինքն այդ սպանությունները դրանք մանկական խաղեր են։ Ես չգիտեմ, այդ անհարգալից վերաբերմունքը մշտապես որ դրսևորվել է եւ նույնիսկ չեմ նկատել դեմքին դատական process-ի ժամանակ, երբ հետևում եմ, ամեն ինչից հրաժարվել է, չէ՞ որ ինքը որևէ առնչություն ունի մարտի 1-ի, բայց համեմատություններ ինչու է անում այդ դեպքում։ Ինչու է համեմատում մանկական խաղեր են, մանկական խաղեր չեն։ Այդ մարդիկ, այդ ընտանիքները քանդվել են, այդ ընտանիքները սքի մեջ են, այդ մարդիկ տառապել են։ Հետո ինչ որ ինքը չի տառապել, այսինքն այդ տարական հարգանքը պիտի լինի գոնե այդ ընտանիքների հանդեպ, որ չասի որ, ել չեմ ասում իր պատասխանատվությամբ, ամբողջի համար պատասխանատվությունը կրում է Հայաստանի նախագահը։ Դա եղել է իր օրոք։ Եվ ինչ է նշանակում, ինչ է այսօր կատարվում, ես չգիտեմ, ճիշտն ասած։ Թող օրինակներ բերի, տեսնենք ինչ է կատարվում։ Ինչը պատերազմը նկատի ունի, ինչով է օգնել ինքը պատերազմին։
որևէ մեկը իր շրջապատից։ Այսինքն այդ ատելությունը Նիկոլ Փաշինյանի հանդեպ հասկանում եք կուրացրել է, այսինքն ձևակերպումները, որ արվում են, մանկական անհարիր է, ասենք, այդպիսի համեմատություններ անել։ Կուրացրել է Քոչարյանին նկատի ունեք։ Այո։ Գիտեք, ես իշխանությունը քննադատում եմ նույն կերպ, բայց այդ չի նշանակում, որ պետք է ինչ են անում, ասենք, ինչ են անում պատերազմը շատ վատ է, որ այդպես է ավարտվել պատերազմը, բայց դա միայն Նիկոլ Փաշինյանի մեղքը չի։ Ինչ է իրանում զինվորական վերնախավը։ Ամեն մի զինվորի համար պատասխանատու է զինվորական վերնախավը, հենց այս շտաբը, որը որ ղեկավարում էր պատերազմը։ Այսինքն դնել մի մարդու վրա, որ ամեն ինչի համար մեղավոր է։ Ես երեք եղել եմ մի մարդու տանը, որի այն վաշտը, այն 73 հոգին, որոնք ճանապարհը սխալ են անցել, այսինքն նրանց չի ուղեկցել ոչ Զորամասի հրամանատարը։ Քրեական գործեր։ Մի ամբողջ վաշտ 73 մարդ գնդակահարվել է, երբ որ անցել է, այսինքն ավելի հայտնվել է Թշնամու տարածքում, հադրուտ գնալիս արդեն այդ Մարտունի 3-ից տեղափոխել են այդ վաշտին։ Սարսափելի մի ողբերգություն է։ Այսինքն այդ դրա համար այդ վաշտը, որ այդ վիճակում է եղել, որ նրա հրամանատարական կազմը, Զորամասի հրամանատարը, ասենք ինչպես պատմում էին այդ մարդիկ, անփույթ անտարբեր վերաբերմունք է ունեցել։ Դրա համար Նիկոլ Փաշինյանն է պատասխանատու։ Նիկոլ Փաշինյանը պայմանավորված պատերազմի մեջ, նույն Քոչարյանն է այդպեսի ակնարկ։ Դե իրենց էլ են մեղադրում պայմանավորված։ Համայակ Հովհաննիսյանը ձեր եթերում բաց տեքստով ասեց, որ պատերազմը հրահրել են այս մարդիկ, չէ՞, կարծեմ Ռոբերտ Քոչարյանի անուններ տալիս, նախկին իշխանությունների անուններ տալիս։ Հիմա մեղադրելով չի փոխադարձ։ Այսինքն այդ մեղադրանքներից եւ իշխանությունը այսպես գրավելու այդ խոսքը, որ կրելու եմ, այսինքն այդ կրելը հենց իր առաջնորդողն է, էլի Ռոբերտ Քոչարյանի, կրելու այդ մոլուցք ունի ինքը կրելու, թե ինչպես է դա կրելու, ես չգիտեմ։ Ինչ մանկական խաղերի մասին է խոսքը, ասենք, եթե մենք տեսնում ենք գնդակահարության բեմադրություն իրենց կատարմամբ, այսինքն այդ հանրահավաքի մասնակիցների 17 ուժերի հանրահավաքի։ Հա, 17 ուժերի հանրահավաքի այդտեղ ինչ ուղերձ կար Տիկին Ալեքսանյան։ Դա սպառնալիք է։ Օրինակ, ես դա բնութագրում եմ որպես ահաբեկություն։ Այսինքն մարդկանց դա իրենք ահաբեկում են իշխանությանը ամենայն հավանականությամբ, բայց օրինակ ես որ դա լսեցի, ես ասենք իմ ճտագնապներ էր առաջանում։ Երեխաներ են ապրում այս քաղաքում։ Այսինքն այս 17-ը բացի սպառնալիքից, գնդակահար, ֆանտազիա չկա ուրիշ, հասկանում եք, իրենք սևեռված, ասենց սևեռուն ինչ որ մի գաղափար է իրենց մոտ, դա ներքինից է գալիս, ասենք, այդ ասում է քվեատոպերի մոտ արյուն կհեղվի, չէ, ասում է գնանք գրավենք զենքեր, բանը շենքեր, ապստամբություն, այսինքն գնդակահարենք մարդկա, դա ինչ մտածողություն է։ Դա ներսում է իրենց, հասկանում եք, որը դուրս է հորդում ուղղակի։ Իսկ ինչն էր դրդել իշխանությանը սնայպերներ տեղակայել ձեր կարծիքով ազգային ժողովի մոտ, տեսած կլինեք։ Ես պետք է ասեմ, որ ինձ դա էլ դուր չի գալի, որ իշխանությունը սնայպերներ էր դրել։ Գիտեք, պետք է ոչ թե սրել, լարել իրավիճակը։ Կարող են այդ վախերը լինել, ասենք, այդ սպառնալիքներից, գնդակահարության տեսարաններից հետո։ Իրենց թվում է, թե իրենք մենակ են այս քաղաքում։ Իշխանությունը եւ այս ընդդիմությունը, հասկանում եք, որ նրանք սնայպերներ պետք է դնեն, սրանք պետք է գնդակահարեն։ Գնացեք մի հատ տարած գտեք ձեր համար գնդակահարեք, չգիտեմ, ինչ ուզում եք արեք։ Բայց այս մարդիկ են ապրում եւ այս Բաղրամյան պողոտան, որը փակ է եւ որ այս խցանված է ամբողջ քաղաքը, հասկանում եք, մարդիկ ազատ տեղաշարժի իրավունքն է, այսպես ասած, որ դուք ինչ անեք, այնտեղ մարդկանց գնդակահարեք, սա սարսափելի մի տեսարան է։ Այս երևակայությունը ընդդիմության անպայման բռնի ինչ-որ պատկերացումներով է, հասկանում եք, ասենք այդքան զգուշացրել են Վազգեն Մանուկյանին, պարբերաբար երբեմն ներողություն է խնդրում, չէ ինչ-որ բաներ, որ ասում է, բայց միևնույն է, այդպես է շարունակում իր խոսքը։ Օրինակ նախկինում ես չեմ լսել, որ ինքը տենց բռնի կոչերով լինի, ասենք թեկուզ են 96-ը կամ հետո իր ելույթներում ես օրինակ չեմ լսել, որ ինքը կարող է։ Ես կարծում եմ, որ այս ընդդիմության դևիզն է դա, այսինքն բոլորն են այդ ոճի մեջ, հասկանում եք, սա
պատահական չի ու նշանակում է սա ինչ որ պայմանավորվածություն է կամ որոշում է կամ չգիտեմ։ Իսկ եթե այդպիսի ուժը գա իշխանության, ինչ կկատարվի ձեր կարծիքով։ Ես չեմ պատկերացնում, որ այդպիսի ուժ կարող է գալ իշխանության։ Չի կարող գալ այդ ուժը իշխանության։ Նույնիսկ եթե զինվորականներն են նրանց աջակցում կամ Ես չեմ պատկերացնում, որ դա հնարավոր է Հայաստանում։ Ես չեմ պատկերացնում, որ դա հնարավոր է։ Ես չեմ էլ պատկերացնում, որ զինվորականները աջակցում են ամբողջ բանակը։ Դե հայտարարությունը համընկավ իրենց քաղաքական շահերին, գլխավոր շտաբի, նույն գծի մեջ։ Գիտեք ինչ, շատ առաջին պահին, ասենք, շատ վատ էր, որ այդ հայտարարությունը արեց գլխավոր շտաբը, ես ուղղակի, գիտեք, երբ որ ես օրինակ այդ օրը Վեդի քաղաքում մի զինվորի տանն էի, որը սպանվել է, շատ ողբերգական, եւ երբ որ դու այդ մարդկանց տանն ես, դու իրանց հետ ես, դու ամեն ինչ մոռանում ես, հասկանում եք ու մեկ էլ այդ տագնապալի լուրն է գալիս, որ այսպիսի գենշտաբը հայտարարություն է արել, ու դու հասկանում ես ինչքան կտրված են իրարից այս ողբերգությունը, որտեղ այս ընտանիքը ապրում է, տառապում է եւ ինչով են զբաղված, ում է պետք այդ քաղաքականությունը, որը մարդու համար չէ։ Այդ ընդդիմությունը ում համար է այնտեղ պայքարում, միայն եւ միայն իրենց աթոռները ունենան եւ ինչպես նախկինում էին, այնպես է շարունակեն, ասենք, գոյատևել, այսպես էլ իշխել։ Այս մարդկանց որևէ մեկը չի մտածում։ Եվ գիտեք, ես այդ Վաշտի մասին, որ ձեզ ասեցի, այդ ծնողներն են փնտրում իրենց զավակներին։ Նրանք գնում են դիերը գտնելու, մասունքներ գտնելու, հասկանում եք, ինքը հոկտեմբերի 14-ին է կարծեմ դա եղել, մինչև հիմա դեռ չեն հայտնաբերել բոլորին եւ ու այդ ծնողը ասում էր, որ եթե ես մի օր չգնամ, ես շատ տառապում եմ, ինքը ուզում անպայման գնա, օգնում եմ մյուս մարդկանց, որ գնան եւ գտնեն։ Ինչ են անում իշխանությունները այստեղ։ Ինչով են աջակցում այս մարդկանց։ Այսինքն համընդհանուր անտարբերություն կա զոհերի ընտանիքների։ Զոհերի ընտանիքները չկան, կա իշխանության ձգտող երկու ուժ, իշխանությունները եւ ուրեմն այս ընդդիմությունը, այսպես ասած, ես ընդդիմություն չեմ համարում իրենց։ Ես համարում եմ մարդկանց խումբ, որոնք ամեն գնով ուզում են զավթել իշխանությունը, ամեն գնով եւ ամեն մեկը ասում է դրա մասին, էլի, այդ գները որոնք են, որոնցով մանկական խաղերը շատ յուրօրինակ բնութագրում է, էլի։ Տիկին Ալեքսանյան, բայց երբ գեներալներն են նման հայտարարություն անում, արդյոք դա ահազանգ չէ, որ այս երկիրը իրոք ունի փրկության կարիք, այսօր այնպիսին է վարչապետը, նրա քաղաքականությունը, կառավարումը, որ ամեն ինչ ձախողման է տանում։ Ով պետք է փրկի այս երկիրը։ Զինվորականները, Օնիկ Գասպարյանը, ինքը պարտավոր էր բացատրություն տար, թե ինչու են այդպես պարտվել, ինչու են այդքան զոհեր, ինչու կարող էր մի ամբողջ վաշտ գնդակահարվել մի քանի ժամվա ընթացքում, ասենք, ինչպես է դա տեղի ունեցել, ես շատ եմ ուզում իմանալ։ Ես չեմ ուզում, որ միայն ծնողները պատմեն իրենց իմացածը, ես ուզում եմ, որ իմ երկրի զինվորական ղեկավարությունը, որ հիմա ուզում են Օնիկ Գասպարյանին կուրքի վերածեն, ասենք այդ մյուս կողմը, բայց նա շատ բան ունի հանրությանը ասելու, չէ՞ որ այս հանրության զավակներն են գնացել զոհվել։ Զոհվելը ո՞րն է, չգիտեմ։ Անհետացել շատ։ Ասենք նրանց տվել են կրակի բերանը, ինչպես ասեմ, կան տեղեր, որտեղ հա կռիվա պայքարել են, եւ երբ որ դու այդ ծնողների հետ հանդիպում ես, խոսում ես, լսում ես իրենց զավակները այդ հեռախոսազրույցով, ինչ են իրենց հետ խոսել, այդ կապի միջոցով եւ տեսնում ես նրանց լուսանկարները զորակոչվելից առաջ եւ պատերազմից հետո, դրանք, գիտեք, 20-30 տարիների տարբերություն են։ Դա ահավոր ողբերգություն է։ Ինչ տառապանք են ապրել այդ տղաները, որտեղ իրենց ուսերին, իրենց վրա է եղել եւ իրենք մենակ են եղել այնտեղ պայքարելու եւ նրանք ոչ զգացել են գենշտաբի աջակցությունը իրենց մեջքին։ Ես չեմ լսել այդ, մենք բավականին ընտանիքներում ենք եղել եւ մեզ մոտ են շատ եկել, մենք հանդիպել ենք բազմաթիվ։ Հիմա Օնիկ Գասպարյանը ինչ որ ոնց կարելի է հետ պատերազմյան շրջանում, այս ահավոր իրավիճակում, երբ ունենք այսքան զոհեր, վիրավորներ, անհայտ կորածներ, գերիներ, մի հատ է գենշտաբը այդպիսի հայտարարություն անի, պահանջի վարչապետի հրաժարականը, ես չգիտեմ։ Factor TV-ի հետ հարցազրույցում անվտանգության խորհրդի քարտուղարը վերջերս ասաց, որ
Պետք է փաստորեն այդ հայտարարությունից մի քանի օր անց այդ շրջանում գլխավոր շտաբը զեկույց ներկայացներ պատերազմում թույլ տված սխալների վերաբերյալ, սակայն այդ հայտարարությունը ըստ էության կանխել է Արմեն Գրիգորյանի տեսակետը սա էր։ Ինչ եք կարծում, սեփական թերությունները վերհանելը, բարձրաձայնելը, հանրության հետ խոսելը կամ քաղաքական իշխանությանը ներկայացնելը կարող է օրինակ այսպիսի հայտարարության պատճառ դառնալ, այսինքն հարցը քաղաքական դարձնել։ Անկեղծ ասած, այդ ձեր հարցի այդ առաջին մասն է ինձ դուր գալիս, որ պետք է հանրության հետ, այսինքն որովհետև իրենք պարտավոր են հանրության առջև բացատրություններ տալ, պատմել մեզ, մենք անդադ լսում ենք այդ խոսակցությունները, եւ գիտեք դա շատ մեծ լարվածություն է առաջացնում, ասենք այդ ծնողների մոտ էլ շատ մերժողական տրամադրություններ կա, մերժողական, բայց քանի որ իրենք կոտրված են, իրենք ատելություն չունեն, շատ մերժողական իշխանության եւ ընդհանրապես զինվորականության նկատմամբ, հասկանում եք, հրամանատարական կազմի, ես չգիտեմ, ես միայն լավ բաներ էինք լսել Օնիկ Գասպարյանի մասին, ճիշտ ասած լսեցի, որ առնչություններ է ունեցել մարտի 1-ի դեպքերի հետ, ես չգիտեի դա։ Սեդա Սաֆարյանը այստեղ ասաց, որ զորք է տեղափոխել Վայքի զորամասից։ Հա, ինչն էին այդքան գովում այդ նույն իշխանությունները, որ շարունակաբար գեներալների կոչումներ են, այսպես ասած, սփռում էլի, ու մասես տալիս են, հետո հանում են աշխատանքից։ Վանեցյան, Օսիպյան, ու հիմա Օնիկ Գասպարյանի շատ հիացական լսում էի իշխանական շրջանակներից այդ, բայց ինչ պատահեց հանկարծ։ Ինչպես կարելի է ասենք այդպիսի շռայլություններից հետո հանկարծ անմիջապես գլխի վայր ամեն ինչ շուռ գա։ Այստեղ դու կառավարման խնդիր եք տեսնում։ Այո, ես տեսնում եմ, որ չեն կարողանում կառավարել։ Եվ դա, գիտեք, այդ ամեն կերպ պետք էր հարթել այդ հայտարարության հետ կապված։ Ես հասկանում, իդեպ ես ասեմ, որ երբ որ լսում էի, որ այսպես կոչված ընդդիմությունն էլ այսպես ոգևորված է շատ Օնիկ Գասպարյանի այդ հայտարարությամբ, մտածում եմ, ատում են այդ մարդիկ այս երկիրը, ատում են այս երկիրը, եւ այդ ընդդիմությունը եւ ասենք այդ նույն զինվորականները, ուրեմն դու պետք է մերժես այս երկիրը, որ այդ միանակ թե նույնատիպ ասում են, որ համոզել են Օնիկ Գասպարյանին, որ միանա եւ այլն։ Գիտեք ինչ, մենք չենք ոգևորվում իշխանությունով, բայց ինչպես կարելի է, ասենք, այդպիսի փոխադարձ թշնամանքով եւ իդեպ ասեմ, որ մանկական խաղեր են հիշեցնում, ծիծաղելի է, ճիշտ ասած, մտածել է ոնց հեռացնի իրենից ավելի այդ մարտի 1-յան դեպքերը, որ ասենք ֆաշիզմ էր։ Մարտի 1-ի առավոտյան ժամը 7-ին ես եղել եմ Թումանյան, ուրեմն Մաշտոցի, Պողոտայի, Խաչմերուկում եւ տեսել եմ այն արյունը փողոցներում, այն ֆաշիզմի, այսպես ասած, մահակներով ոստիկանները կանանց խփելիս, երեխաներին կանանց շպրտելիս այդ իրենց մեքենաների մեջ, այնպես որ կարող է նայել մի հատ կադրերը պարոն Քոչարյանը եւ վերհիշել ֆաշիզմը եւ մոռանալ մանկական խաղերի մասին այսօրվա տեղի ունեցածը, ինչ որ տեղի է ունենում, դա անում է ընդդիմությունը առաջին հերթին, որը, ասենք, մարտի 1-ի համեմատ մանկական խաղեր է։ Դուք ասում եք ֆաշիզմ, Տիկին Ալեքսանյան, բայց Ռոբերտ Քոչարյանը պատրաստում է գալ իշխանության, նա հայտարարում է, որ պատրաստ է կրկին հավակնել երկրի բարձրագույն պաշտոնին, սակայն վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդեպ վրեժ խնդրության մասին նույնիսկ չի էլ մտածում եւ մեջբերեմ վրեժը իրականում թույլ եւ թերարժեք մարդկանց ուղին է, ասում է երկրորդ նախագահը։ Ինչպիսին կլինի Հայաստանը, եթե Ռոբերտ Քոչարյանը գա իշխանության, արդյոք արժանահավատ են վրեժը իր մեջից հանած լինելու այդ հավաստիացում։ Գիտեք, մեջբերումներ անել, ասացվածքներ ասել, մարդը երևի չի կարողանում ազատվել։ Ինքը այդպես է, դուք մոտեցեք Հայաստանի ցանկացած քաղաքացու, հարցրեք եւ կտեսնեք ինչ եք մենք, որ նա վրեժ խնդիր մարդ է։ Այսինքն դա մենք տեսել ենք իր նախագահության օրը շարունակաբար։ Եթե հիշեք Սիլվա Կապուտիկյանին, եթե հիշեք Պողոս Պողոսյանի դեպքը, որ եթե ողջ մնար, հասկանում եք, այդ մարդը չի փոխվում, առավելիվս ինքը։ Գիտեք, այդ
հատուկ բնութագրում է վրեժխնդրությունը Ռոբերտ Քոչարյանին, ես այսպես կասեմ, որովհետև մենք դա շատ ենք տեսել։ Ես հիմա չեմ տեսնում, հիմա դատարանում եմ տեսնում, որ ինքը ամեն ինչից հրաժարվել է այդ օրվանից, մարտի 1-ից, որ ինքը չի իմացել, որ ոստիկանությունը գիշերը հրապարակում, ցենց այդ անտեղյակության եւ որևէ խոսք, որ ինքը ցավում է այդ օրվա համար, մենք չենք լսել։ Հասկանում եք։ Այդ դեպքում ինչու չենք լսել, եթե դա չկա իր մեջ դեռ ազատագրվել է, գուցե այդ մարդը ուզում է, փորձում է, ոչ բան չունեմ ասելու, բայց մենք չենք լսել։ Նրա տղան դատական նիստերից հետո մի անգամ ցավակցեց լրագրողի հարցին ի պատասխան, բայց եթե այդ հարցը չտային, եւ գուցեև նրա տղան ավելի խոհեմ է, փոքր որդին անունը մոռացել։ Լևոն Քոչարյանը։ Այո։ Վազգեն Մանուկյանը քաղաքացիալ է, թե ոչ, այսօր նրան մեղադրանք առաջադրվեց Տիկին Ալեքսանյան, խոսքը գնում է իշխանություն զավթելու կոչերի մասին, քրեական հոդված քրեական օրենսգրքի 301-ն է, նաև հետևելով, նրա հայտարարություններին, ինչ է կարծում, իշխանությունը վրեժխնդիր է լինում Վազգեն Մանուկյանից։ Ես կարծում եմ, որ իշխանությունը, եթե օրինակ լիներ Ռոբերտ Քոչարյանը, կամ Սերժ Սարգսյանը, բազմաթիվ օրինակներ կան։ Իրենք հիմա այդ հավաքը վաղուց անհայտացրել էին, էլի, այսինքն այն ասենք եթե Վովան լիներ իրանց հետ Գասպարյան, ասենք իրենք իրենց թիմը ունեին, չէ՞։ Այսինքն մենք բազմից ենք տեսել ինչպես էին ջարդում էլեկտրիկ Երևանը եւ այլ հավաքները, իսկ այսպիսի հավաք չի եղել Հայաստանում, հասկանում եք, որտեղ ատելության, թշնամանքի վարչապետին ինքն է վարչապետը հիմա, եթե այդ խոսքերը ասեին Ռոբերտ Քոչարյանին, ինքը մեկ վարկյան չէր դիմանա, մեկ վարկյան, թուրք են ասում, ինչ ուզես ասում են, իհարկե ինձ ուղակի, գիտեք, այդ դավաճան, այդ թուրք, այդ սահմանափակ ուղեղի արտադրություն է դա, այսպես ասեմ, էլի, այդ բառերը, որ դրանք թուրք են ասում, կարծես արդեն վերջ էլի, ասենք, չէ, հիշում եք դաշնակցությունը դրոշը, որ այրում է թուրքական, սենց էլի, այդ ոճով, ասենք, ես պետք է ընդհանրապես ավելի շուտ իշխանությունը պետք է մտածի այդ հանրահավաքը, որոնք հնչում են եւ Վազգեն Մանուկյանը ի դեպ հետեւողականորեն իր տեքստը բռնի է եւ գիտեք շատ անգամ եւ նույնիսկ այդ 17-ից որոշները ընդունել են, չէ, որ Վազգեն Մանուկյանը չպետք է սա ասեր կամ նա ասեր, ասենք ինչ պետք է անեն, եթե հետեւողական մարդը բռնության կոչեր է անում, գրավելու, զավթելու, ասենք կոչեր է անում, ես չգիտեմ, ես չեմ կարող մեղադրանքի որակման մասին հիմա խոսել, որքանով դա ճիշտ է, որ չէ, բայց որ դա պետք է իրավապահների ուշադրության կենտրոնում լինի, ես միանգամայն համաձայն եմ։ Ավարտելով զրույցը Տիկին Ալեքսանյան, ինչպես վերջ տալ այս մթնոլորտին երկրում, կարծես կյանքը կանգնած լինի Հայաստանում, ստեղծարար աշխատանքով մարդիկ դժվարությամբ են զբաղվում, սմարթֆոններ կամ այլ միջոցներով փորձում են հասկանալ քաղաքական իրադարձությունը, ինչպես գնաց, ով հրաժարական տվեց, ով հայհոյեց եւ այլն, ինչպես հանգուցալուծել իրավիճակը որպես իրավապաշտպան, կխնդրեմ ձեր խոսքը քաղաքական ուժերին, իշխանություն, ընդդիմություն, ինչ կարող եք ասել։ Ես իշխանությանը առաջին հերթին կհորդորեի գտնել այն ձևը խոսելու, բանակցելու ընդդիմության հետ, հանդիպելու եւ գտնել այն ձևը, որը ավելի մարդկային է, ավելի հատուկ է մարդուն, թող աշխատեն հոգեբանների հետ, ես չգիտեմ ինչպես, բայց պետք է գտնեն, դա ես կարծում եմ առաջին հերթին, ես կուզենայի, այսինքն առաջին հերթին իշխանությունը պետք է դա անի։ Ես ինչ ասեմ այս ընդդիմությանը, ինքը դա որոշել են այդ ձևով, անկեղծ ասած, ես մի անգամ լսել եմ Արա Սահակյանի հարցազրույցը, դե նրա գեղեցիկ հայերենը եւ նրա երևի միակ մարդն է, որը չունի այդ նա ունի կծու լեզու, ասենք ասելու բնութագրոն, բայց ներսից չունի այդ ատելությունը, այդ բանը, այդ խոսքի մեջ էլ այդպես բռնի բան չկար։ Միակ մարդն էր երևի, որ քիչ թե շատ
ասենք, բայց էլի մերժողական ուղղակի շատ Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանը վարչապետը պետք է հանդուրժող, իհարկե դժվար է, բայց պետք է, եթե ոչ, չգիտեմ, լուծումները պետք է լինեն իրավական, այսպես Հանրության պահանջնել է, չէ՞ դա։ Այո, հանրությունը, ես գիտեք, ամեն օր շփվում եմ մարդկանց հետ, այս Բաղրամյան պողոտան, որ փակ է, տանել չեն կարող, առանց հետ էլ գիտեք չեն միավորվում մարդիկ, եւ շատ եմ լսում, որ նրանք լսել չեն ուզում, էլի, այս ընդդիմության եւ նրանք չեն հավաքում, այսպես ասած, քրիտիկական զանգված եւ ոչ էլ իշխանությունն է, այսպես ասած, հավաքում այդպիսի զանգված եւ դա չի էականը, շատ կարեւոր է, որ մտածեն, որ այս երկրում սքի մեջ ապրող մարդիկ կան, որի պատճառը հենց իրենք են, հասկանում եք, ու պետք է հիշեն այդ մարդկանց, այն մարդկանց, որոնք չեն կարողանում գտնել իրենք մենակ են իրենց սքի, վշտի եւ իրենց կորուստի հետ, փոխանակ որ նրանց կողքին լինեին կամ ընդդիմությունը, դուք ի՞նչ եք անում մարդկանց։ Գիտեք, եւ նրանց կեցվածքները այդ էլիտար իրոք արժե այդ բառը օգտագործել, իրենք են իրենց այդպես համարում, իրականում դա էլիտար չի, բայց այդ կեցվածքը, այդ պահվածքը, որ իրանք մենակ պետք է իշխանության գլխին կանգնած լինեն, սա անտանելի է ուղղակի։ Դուք ձեր շուրջը նայեք, մարդիկ են ապրում ձեր շուրջը, եւ նույնը առաջին հերթին ասում եմ իշխանությանը, որոնք շատ վատ են աշխատում, որոնք մարդկանց մենակ են թողել։ Եվ ես հարցրեցի երեք այդ մարդուն, ասեց, որ մեզ Նիկոլ Փաշինյանը ընդունել է մի քանի անգամ։ Ասեցի, եւ ինչ ելք։ Ինքը ասում է ոչ մի ելք։ Այսինքն այդ ընդունել, չընդունելն է ոչ մի նշանակություն չունի։ Հասկանում եք, ինչու պետք է նա միայնակ գնա եւ գիտեք, եթե շատ կարճ մի բան էլ ասեմ, մենք մի հոդված ենք պատրաստել, շատ արտառոց մի հոդված էր, ինչպես են ծնողները ադրբեջանցիներին խնդրել, որ թույլ տան այդ տարածքները, որոնք արդեն իրենց սկողության տակ են, փնտրել իրենց որդուն։ Նրանք թույլ են տվել։ Եվ երկրորդ օրս մեծ խմբով են գնացել ադրբեջանցիները, ասել են, եւ այդ տղան ինչպես է զովել ցավոք անունը չեմ հիշում, հիմա ցավում եմ ես շատ այդ ընտանիքի, ասել է, որ ձեր տղան շեխիդ է եղել, նա հերոսի պես է մահացել։ Եկեք, ման եկեք, միջև կգտնեք, հասկանում եք, երբ որ շրջափակման մեջ է եղել, ինքը իրեն պայթեցրել է, հա, այդ նռնակով, եւ այդ նրանց մոտ էլ է մնացել այդ տպավորությունը, եւ այդ մարդիկ մենակ գնացել փնտրել են եւ գտել են ոչ միայն իրենց զավակին, ինչպես կարելի է թողնել մենակ այդ մարդկանց, հասկանում եք, ինչպես կարելի է այս աստիճանի չգնահատել, այս աստիճանի զինվորին այդպես վերաբերվել, տեսել եմ, գիտեք, բանակի խնդիրներով շատ վաղուց եմ զբաղվում, զինվորին շարքային միշտ վատ են վերաբերվել, միշտ եւ այսօր էլ նրանք զոհվել են, բայց շարունակվում է նույն վերաբերմունքը, համարում են, որ էլի վատ են վերաբերում, նույնիսկ զոհված վիճակում։ Շնորհակալություն զրույցի համար Տիկին Ալեքսանյան։ Հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտոր TV տաղավարում զրուցում ենք իրավապաշտպան լրագրողներ հանուն մարդու իրավունքների կազմակերպության ղեկավար Ժաննա Ալեքսանյանի հետ։